դյոքայանի եթերում մագնություն հաւorthաշարն է մագնություն հաւorthաշարի եթերում արժանապատի Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը եւ լրագրող Արաքս Պողոսյանն են ողնեցեք Տեր հայր աստված ոշնի հայրաբանական գրականության շրջանակներում շարունակում ենք զրուցել արաքելական թղթերից այսօր կանդրադառնանք Պողոս Արաքի ալիքոր ընդհացներին ուղված երկրորդ թղթի 7 եւ 8-րդ գլուխներին որոնց համար բնաբան են վերծրել Ձեզ համար աղկատածավ նա, որ հարուստ էր, որովհետև դուք նրա աղկատությամբ հարստանակ تۆղը։ Տեր հայր նախորդ գլուխը ավարտվեց այն հատվածով, որ ասում է՝ դուք աստծո ծաջ արեք եւ 7-րդ գլուխը սկսում է այսպես. սիրելիներ եւ որովհետեւ այս խոստումն ունենք, մաքրենք մենք մեզ մարմնի եւ հոգու ամեն բացծունից, կատարյալ դարձնենք սրբությունը աստծո երկյուղով։ Որ խոստման մասին է խոսքը աստծո ծաջ դինելու։ Ենթադրվում է, որ նախ եւ առաջ հենց այդ մասին է, որտեղ դրանով է եզրափակվում նախորդ գլուխը, բայց աստոտաճար լինելը հետևանքն է, լինել հետև է որթեգրության շնորհների, այս կմփրկության շնորհների եւ աստոտաճարը այն վարինն է, որտեղ այդ շնորհները ծավալվում են եւ արդյունք են տալիս։ Այսինքն սրանով Պողոս Արաքյալ անշուշտ կապում է նախորդ գլխի հետ, որ դուք աստո տաճարներն եք, որպեսի այդ տաճարներում իրագործվի ֆրկության խոստումը եւ հետեւաբար եթե դուք այդպիսի կոչում ունեք եւ այդպիսի խոստման եք արժանացել, ուրեմն պետք է ամենտեսակ מאորմնի եւ հոգու պղծությունից ազատագրված լինեք եւ կատարյալ դառնեք սրբույն աստծո երկյուղով։ Շատ հետաքրքիրական է այս արտահայտությունը, որտեղ Բնական է որ առաքյալը միշտ ողորմում է ամեն տեսակ հոգու եւ մարմնի բացծությունից հերու մնալ։ Սա ակնհայտ մաս է կազմում առաքելական խարոշչության, բայց ի՞նչ է նշանակում կատարյալ դարձնել սրբությունը աստծո երկեգով։ Որովհետեւ հնարավոր են այլ տեսակի մակրություններ կամ սրբության արտաքին դրսևորումներ, որ մարդը պարզապես օրենքն է, է պահปանում։ Պայծառվում է, որ կա շատ ավելի ներքին մի խորը երևույթ, որը իրագործում է Աստծո երկյուղով։ Այսինքն այն Աստում չկործնելու երկյուղով։ Տեսս Սերբուսյան շատ ավելի բարձր տեսակ եսա, ադեն, է, ասա արդեն ոչ թե արտաքին կանոնների պահպանությունն է, այլ mm -hmm. ավելի խորը գիտակցություն է։ Ինչպես որ ասվում է Սուրբ Գրքում, նաև որ երկու դեռան սկիզբն իմաստության, այսինքն այդտեղից է սկսում արդեն իմաստությունը հոգևոր կյանքի մեջ։ Դրա համար Պողոս Արաքյալը ասում է բավական չի որ դուք հերու լինեք բխցությունից եւ բավական չի որ օրինակ պահեք ողջախոհություն եւ եթե այդ ողջախոհության յետևում կա դեռ եւս արծած սիրություն կամ դեռ եւս այլ փափագներ, ապա ձեր այ� ողջախոհությունը դեռ կատարյալ չէ որը մենք կարևոր է որ դա ներքին բովանդակություն ստանա։ Այս ներքին բովանդակությունը աստծո երկյուղն է, որը համարվում է աստվածային այդ կատարյալ, այդ մեծ սիրո հիմքը, որով այդ հիմքի վրա է կառուցվում սերը։ Հսա ոչ թե վախ է աստծուց, աստծո երկյուղը, այլ աստծուն չկորցնելու երկյուղ է։ Այդ սիրո արդեն ցուսանիշն է սա։ Հաջորդ հատվածը հանդուրժեք մեզ, որովհետև ոչ ոքի չվնասվեցինք, ոչ ոքի չապականեցինք եւ ոչ ոքի չձրկեցինք։ Ձեզ դատապարտելու համար չեմ ասում, քանի որ առաջել ասացի, թե մեր սրտերում եկ լինի ձեզ հետ մեռնելու թե ապրելու համար։ Դեր հայր այստեղ չի ասում սիրեք մեզ, այլ հանդուրժեք։ Ինչու նորից ակնարկում է կեղծարակյալներին, ովքեր հապշտագիչ գայլեր են ղարանտի մագիտակ, երբ ասում է, որ չապականեցինք, ձեզ չձրկեցինք գիտեք երբեմն առաքյալը տարբեր մակարդակի սեր է պահանջում կամ վերաբերմունք։ Մի դեպքում ավելի մեծ բաներ, մի դեպքում հանդուրժել եւ այլն։ Բայց շատ հետաքրքիր կան է որ առաքյալը չափազանց խոնարհություն է այստեղ ցույցa բերում։ Իսկ ինքը չի խոսում այն մեծ ու կարևոր բանի մասին, որի վերաբերյալ խոսում էր նախորդ հատվածում, այսինքն ողտերության շնորհների։ Հարցում է որ մենք ոչ մի վատություն ձեզ չեն կարել, բայց բնականաբար սա չէր առաքելական խարոշչության նպատակը, որ որևէ մեկին իրենք վատություն չանեին, բայց առաքյալը շատ համեստ է ներկայացնում այն ամենը, ինչ որ իրենք են անում, եւ ընդհանրապես ասում է, որ գոնե աշխատեք հանդուրժել մեզ, եթե ցանկ, եթե ցանկ կարող, կարող, կարող սիրել, ապա գոնե պետք է հանդուրժեք։ Գոնե մեր խարոշչությունը պետք է տանելի դարձնենք։ Ու մեծ վստահություն ունեմ ձեր հանդեպ, մեծապես հպարտ եմ ձեզնով՝ լի եմ մխիթարությամբ, մեր բոլոր նեղությունների մեջ լծված եմ ուրախությամբ, որովհետև երբ մենք Մակեդոնիա հասանք ոչ մի բանով հանգիս չունեցանք, այլ ամեն կողմից նեղություն կրեցինք, քանի որ դրսից պայքարներ էին, իսկ ներսից արհավիրքներ։ Ինչ նկատի ունի, երբ ասում է դրսից պայքարներ էին, ներսից արհավիրքներ, ներսն ու դուրս այստեղ որոնք են։ Ավ Դուրսը նրանք էին, ովքեր բնականաբար ներկայացման այս աշխարը եւ պայքարում էին քրիստոնեության տարածման դեմ անհավատներն էին, որոնք բազմաթիվ աշուշտ նեղություններ էին պատճառում եւ պայքարում էին այդ քարոշցության դեմ, հալացում էին եւ այլն։ Եվ ներսից ահավիրքներ, ասելով նկատի ունի դեռ եւս նորադարձների այս փխրուն վիճակը որ դեռևս նրանք կարող էին ընթարկվել մի քիչ բարերը նաև թարգմանական ոչ ստույգություններ կան այստեղ ես ուզում եմ ասել այդ ահավիրք բառը ավելի ինքը սարսափներ կամ ավելի վախեր վախեր կային ներսից ստույգ չի թարգմանված գրaphից որ այդ նորադարձները կարող էին այդ փորձությունների արտակին փորձությունների հետևանքով կամ նաև ներքին որոշակի փորձությունների հետևանքով հավatքի մեջ հաստատուն չլինելու պատճառով կարող են սայթակել եւ գայթակղվել հասրամասին ասում Պողոսարաքյալը Բայց աստված որ մխիթարում է խոնարներին մխիթարեց մեզ Տիտոսի գալով ոչ նայն նրա գալով այլև այն մխիթարությամբ որով մխիթարվել էր նա մեզ մոտ պատմելով մեզ ձեր տենչանքը ձեր լացուկոցը ձեր նախանձախնդրությունը իմ հանդեպ այնպես որ ես լ ավելի ուրախ եղա եւ եթե ձες տխրեցրի ել այդ տտով չեմ զղջում դրա համար թեպետ եւ զղջացել էի որովհետեւ տեսնում եմ որ այդ թուղթը արժանանակ տխրեցրել է ձեզ դեր հայր ընդհանրապես աստված ինչու եւ ինչպես է մխիթարում խոնարներին եւ ինչ ասել է խոնարություն ընդհանրապես որն է ճշմարիտ խոնարությունը աստծո անուններից մեկը նախ մխիթարիչ է Սուրբ Հոգու անուններից մեկը եւ Տերը հենց ինքն է ասում որ գգա մխիթարիչը եւ կուսության ծես ամեն բան եւ մխիթարիչը արդեն նա է ով միշտ մեզ հետ է ասինքն Քրիստոսից հետո երբ Տերը ունեցավ հոգեգալուստը եւ Քրիստոսով փրկագումնված արարչագործությունը լցվեց Սուրբ Հոգով դա տրվեց մարդկության այլևս մեկընդ միշտ եւ Քրիստոս ասում է որ լավ է որ ես գնամ այսինքն գնան որպեսի այդ մխիթարիչը գա ու այլևս զսես այդ լինի հավիտյան եւ մենք մեր մարդկային կյանքում մեր մարդկային դժբախտությունների մեջ եւ ընդհանապես մարդկային կյանքի դժբախտության մեջ որովհետեւ կա այդպիսի դժբախտություն ողբերգություն կա Մարտկային կյանքի մեջ լցած, իշքան էլ փորձենք էսպես բաներ պատմել, ուրախալի բաներ եւ ասիդոտներ եւ այլն, միևնույնն է մենք չենք կարող ծածկել մարտկային կյանքի ողբերգությունը։ Այդ ողբերգությունը կանում է նրանով, որ տեղի է ունեցել մեղքի անկոմ եւ մարդը կտրվել է աստվածային իրականությունից։ Քանի դեռ այդ հարցը լուծված չի, ուրախության մասին բոլոր խոսակցությունները դրանք չակերտավոր խոսակցություններ են որտով կատարյալ ուրախությունը համաձայն աստվածաբանության դա արդեն աստծո հետ լինելու այդ երանական վիճակում է եւ քանի որ մարդու կյանքը եւ այդ, ոչ միայն քրիստոնեությունն է ասում սա այլ բոլոր կրոնները մարդու կյանքը ունի որոշակի ողբերգություն եւ որոշակի դժբախտություն ունի մարդու կյանքը ուրեմն աստված մեզ ներկայանում է որպես مخիտ հարություն այդ կյանքի մեջ շատ տարբեր ձեվերով է աստված ներկայանում որպես լույս երխաբարի մեջ որպես ᱥեր աստծոս կտրված այս իրականության մեջ։ Եվ այս παραգայում խնարությունը ինչպես է իսկ։ Եվ այս παραգայում նաև مخիտ հարություն եւ խոնարությունը հենց այն վիճակն է որտեղ այդ مخիտ հարությունը ճիշտ կերպով է մեր մեջ աշխատում։ Ընդհանրապես առանց խոնարության հնարավոր չէ որ աստծո շնորհները ճիշտ մեջ մեջ աշխատեն։ Տեր այդ խոնարհության հետ կապված շատերը այսպես քրիստոնեությունից օտարվում են հաճախ շշտելով այդ պահը, որ Ձեր Աստվածը խոնարհություն պահանջող, ընդհարկում պահանջող Աստված է եւ դամարթուն կարող է տանել ստեր կամ մտության, ինչպես զանազանել ճշմարիտ քրիսոնյական խոնարհությունը այս տեսակ megenabանություններից։ Գիտեք, նախ դրա ուսուցումը տրված է հենց Հիսուս Քրիստոսով։ Նա է որ խոնարեցավ։ Աստվածային բարձրությունից, այսինքն իջավ մեր մարդկային իրականության մեջ եւ ծույլ տvec ճշմարիտ խոնարհության ճանապարհը։ Խոնարհությունը նշանակում է, է Քրիստոսան ոմանություն։ Մենք երբևիցե Քրիստոսի կյանքի մեջ չենք տեսնում դժվարություն, վախկոտություն, ստերկամետություն եւ այլն։ Այսինքն, ընդհանրապես մենք տեսնում ենք մի զարմանալի խոնարհություն, բայց այդ զարմանալի խոնարհության մեջ նաեւ կրակ, նաեւ մոգրելու ասատագրելու նախանձախնտրություն մի խոսքով ասենք հոնարությունը վախկոտություն չէ հոնարությունը պասիվ օնգորցվիչիակ չէ հոնարությունը թուլամորթություն չէ հոնարությունը վախ չէ հոնարությունը ընդհակառակ հաղթահարումն է այս նշածը բոլոր ծայրահեղ վատ իրավիճակների մեջ ասենք եթե դու դեռ ունես այս աշխարհում մարդկային վախը Եկիրը ցու հայտի շնասմը դեր ճիգի դես ինչ է խոնարությունը Եթե դու ստրկա միտես դու խոնարության հետ ոչ մի կապ չունես խոնար մարտը ինքը ազատագրված մարտն է Եսից ազատագրված Իհարկե Իհարկե խոնար մարտը շատ լուրջ հաղթահարումներ է իր կյանքում առել շատ լուրջ նա շատ լուրջ պայքարների մեջ արդեն հաղթող է դուրս եկել դրամաշ գիտեք ինչ են որ ասում է աղբեսի դուն չի խաղող, ինչ չհասավ, ասած խաք է։, է Այդտեղ էն մարտիկ դատում խոնարության մասին առանց հասկանալու թե ինչ վեհության մասին է խոսքը, որովհետև հենց դրանումն է ամենամեծ վեհությունը եւ բարձրությունը կատարյալ խոնարության մեջ եւ ինքը իր աշակերտների ոդքերը լվաց։ Այդպես ցույցաբերեց իր խոնարությունը։ Ասած ուվ կամենում է առաջինը լինել, թող վերջինը լինի որպէսի մարտիկի վերջը հասկանան որ իրենց կյանքը տրված է ռոշոկի նպատակի համար այդ արարիչը այդ կյանքը տվել է նրա համար որպէսի իրենք այդ կյանքը ծառայեցնեն աստծուն եւ մարդկանց կյանքը իրենց սեփականությունը չէ ինչպէս արարիչը եկավ եւ ծառայեց մարդկանց այդպէս էլ մեզ հորդորեց Այսինքն խոնարությունը կամավոր ծառայությունն է merzavorin։ Դա սիրո արտահայտությունն է։ Գիտեք, այդ ծառայություն, որ մենք, ասենք, երբեմն բարերկրամ, այս մի քիչ կարող է բառանալ, <hurtmatch> <նա, խ>, խրտնեցնել։ <hurtmatch> Դա սեր է։ Եթե դու քո սերդ չես արտահայտում ծառայության հոգով, մեկin օկնելով, վերցու քո սերդ գնա ու է պետք քո սերը։ Դու ի՞նչ է, քո սիրով ուզում ես մարդկանց վրա բռնանալ, չեմ հասկանում։ Էնպես որ պետք է հասկանալ, որ մենք շատ հաճախ թերածել են հոգի որ իրողություններից եւ նենգա փոխել են բարային տարածքները։ Մենք իբրեւս հիմա մեկ բնդում պետք է անենք, որ ժամանակակից քաղաքակրթությունը չի հասկանում թե ինչ է խոնարությունը։ Այսինքան բարերի ճշմարիտ արմատներին է պետք վերադառնալ, ճշմարիտ իմաստներին բարերի ճշմարիտ խորություններին, բայց որովհետեւ այդ խորություններին վերադառնաս քաղաքակրթությունը պիտի ապրի այդ ճշմարտություններով, ոչ թե անընդհատ մրցավազքով, գොරոզությամբ ես սրելով եւ այլն։ Ինչը քարոզվում է այսօր, որպես հաջողության բանալի։ Քրիստոնեությունը այդպիսի հաջողություններ չի ճանաչում, ասում է որ դրանք ողբերգություններ են։ Եվ այդտեսել լինում է, որովհետեւ արդիք տեվապես այդ հաջողությունների մեջ մնալով դառնում են հոգեկան հիվանդ։ Հետո երբ գոնե փարկաստո գիտակցում են ինչ որ մի պահի գալիս են եւ կանգնում են աստոռաժեսմենտ երի խնդրում եմ մի բան հարա, որովհետեւ կորցնում եմ ես։ Շառնակեն կընթերցում եմ Արտուրախը ոչ որովհետեւ տրթմեցիկ, այլ որովհետեւ ապաշխարության համար տրթմեցիկ։ Քանի որ աստաստոուզացի տրթմեցիկ, այնպես որ մեզնից ոչ մի բանով վնաս չկրեցիկ, որովհետեւ տրթմությունը աստաստոուզացի ապաշխարություն է առաջ բերում ֆրկության համար որը շղճում չի պատճառում իսկ աշխարհի տրտմությունը մահ へ առաջ բերում Տեր հայր տրտմության երկու կերպ է նկարագրում իրար հակոցնյա որոնցից մեկը ապաշխարության է տանում միուսը մահվան որ տրտմությունն է աստծո ու զացի ինչպես ինքն է ասում եւ տանում ապաշխարության եւ որն է մահվան տանում նախ նորից էստեղ շատ կոմիտարկմանական սխալ կա նույսում եմ որ ընթերցողները իմանան որևէտեւ տրտմությունը ըստ աֆսոզացի ապաշխարություն է առաջ բերում ֆրկության համար որը զղջում չի պատճառում գրավարում առանց զղջանալու կամ անզղջջ այդ բարերը ունեն նաև անդառնալի իմաստ անդառնալիություն այսինքն ուզում եմ ասել առաջ է բերում անդառնալի անբեկանելի ֆրկություն այսինքն որի ժամանակ դու այլևս չես վերադառնում քո նախորդ քյանքի վերշնական դարձի էս գալիս։ Եվ հիմա անցնենք արդեն բացատրությանը այս երկու տերմությունների, որովհետև իսկապես կա երկու տերմություն, մեկը հոգևոր մեկ եւ մեկը աշխարհիկ։ Կա տերմություն աշխարհի փառքի եւ աշխարհի յութական բարիքների համար, որը մարդու հոգին տանում է դեպի կորցան ու, որովհետեւ մարդում գամում է աշխարհի գիրողությունների Եվ ոչ մեն այդ աշխարհի գիրողությունների հարցը չի լույսում, այսինքն եթե դու ինչ որ մի բան ես կործրել, փող կամ ունեցված սկսում ես դรามա տարտնել, ունեն դուք հո տարտնելով, նույնիսկ եթե ոչ հոգեորտեսանկյունից փորձենք վերլուծել, դու չես կարող քո կործրածը իդ դերել, բայց մյուս կողմից էլ քո կո մտածումներով, հոգուտ բաղձանքներով ամեն ինչով դու կովվում ես նյութին, նյութականային եւ այս աշխարհիկ բաղձանքներին։ Իսկ այս աշխարհի բաղձանքները ստրկացնում են մարդու հոգին եւ վերջնականապես կտրում են ոստոգիտակցունից։ Այս իսի տրտմությունը կործանար արա։ Այս իսի տրտմությունը կոչվում է, եվ... է դեպրեսիա։ Եվ դեր հայր, դա մշտական տրտմություն է, այսինքն մարդը միշտ անբավարար կարող է լինել ունեցածով եւ տրտմել չունեցածի համար։ Երբ դու հոգեոր գիտակցուն ես ձեռք բերում, դունթա կարակ պիտի տրտմես այն բանի համար թե դու որքան դեռ քիչ բան ունես հավիտենական կյանքում որ քո երկնային غانձերն են քիչ ոչ թե կա երկրավոր غانձերի համար տրտմես: այսպիսի տրտմությունը շատ օգտակար է դրա համար պողոս արաքյալը որ դուրում եմ ես ունենալ հոգևոր տրտմություն ասելով որ իր հանդիմանությունը կարող է պատճառ դառնալ այդպիսի հոգևոր տրտմության եւ ինքը շատ ուրախ է դրա համար իր խարոշճությունը իսկ ինչ է նշանակում հոգևոր տրտմություն որը ճշմարիտ ապաշխարություն է անդառնալի ապաշխարություն է առաջ բերում դա կոչվում է մեղքի գիտակցություն երբ մենք տրտմում ենք մեր մեղքերի համար եւ ցավում ենք որ գործել ենք այդ մեղքերը այս տրտմությունը ազատարար է Այս տրդմունքը ուրախարար է եւ կոչվում է ուրախարար սուք, ասում է որ այդ պիսիները պիտի մղի տարվեն լրան քարոզում ովքեր ունեն այդ ուրախարար սուքը։ Էնպես որ օս արաքյալը դա համար մե շատ կարեւոր բան եւ ոգեւոր գիտակցության սա հիմքն է մշտապես քո աչքի արչև տեսնել քո せփական մեղքերը։ Մի անգամ անապատական հայրերի կյանքից امي اسپیسی դրվագ է նկարագրվում որ մեկը գնաց մեծ պիմենի մոտ եւ ասաց որ ես ամեն օր իմ սրտում տեսնում եմ ամենասուրբ երրորդության լույսը պիմենը նրան պատասխանեց որ իերանի ամեն օր դու քո սրտում տեսնե իր քո մեղքերը այդ էսպես են ուսուսանել եկեղեցու հայրերը նախ տեսնել քո մեղքերը եւ ցավալ դրանց համար Այնուհետև 7-րդ գ goal-ի մնացած 11-ից 16 համարներում Արաքյալը խոսում է Կորնթացների վրա ունեցած վստահության, նրանցից مخիթարված լինելու եւ նրանցով բարձանալու մասին։ Ինչպես նաեւ Տիտոսի Կորնթացներից ստացած գեղեցիկ այսպես տպավորության մասին։ Անցնենք 8-րդ goal-ին եւ ընդհանրենք առաջին հատվածը եղբայրներ։ Ձեզ ցույց եմ տալիս աստոային շնորը, որ տրված է Մակեդոնիայի եկեղեցիներին որը ըտև հակառակ իրենց կարած նեղությանը եւ մեծ փորձությանը նրանց ուրախությունը անսահման եղավ եւ իրենց ցան ուրախկատության մեջ նրանք մեծ արատաձեռնություն ցուցաբերեցին քանզի իրենց կարողության համեմատ եւ նույնիսկ իրենց կարողությունից ավելի հոժարակամքով իրենց տվածի մասին է վկայում Տեր հայրը մի եկղեցին գովելով եւ օրինակ վերելով արժեք նախանց եւ ճշնամություն չի առաջանում մյուս եկեղեցիների կողմից, ինչպես ասենք, դասարանում լավագույն սովորողին միշտ օրինակ են մատնացույց անում յետ մնացողներին։ Կարող է այդպիսի բան լինել, բայց չէ որ փողոս արաքյալը հոգեոր ուսուցիչ էր եւ ինքը գիտեր ում ինչ էր ասում եւ ինչ խղճության վեր ասում եւ ինչպես էր ասում։ Եվ երբ եմնել, երբ որ դու մեկի լավ օրինակը ցույցես տալիս եւ ճիշտ հոգով ես այդ լավ օրինակը ցույց տալիս, մյուսների մոտ առաջացնում ես դա կատարելու նախանցախտրություն, ոչ թե ընդիմանալու։ Անշուշտ կլինեն միշտ էլ չար հոգիներ, որոնք կընդիմանան Աստծո այն խոսքին։ Բայց նրանք ովքեր որ հոգևոր տեսողություն ունեն եւ հոգևոր կյանքով են ապրում, նրանք կտեսնեն եւ эл ավելիկ քաճա լերվեն հետեւելու լավ օրինակին այնպես որ ես կարծում եմ որ փողոս արաքյալը բավականաչափ իմաստություն եւ հերատեսություն ուներ երբ սա ասում էր կոր ընթացիներին այսինքն օրինակ երբ երում հոգեվոր կյանքի բարձրագույն դրսեւորումներ եւ բարձրապես օրինակ չեր բերում ասմեր ես ինքս եմ վկայում դրա մասին ես ինքս եմ անձամբ տեսել դա ոչ թե պարզապես լսել եմ ես տեսա դա իսկ Մակեդոնիայի եկեղեցիները այդ հոգևոր առաջնդացին ինչի շնորհիվ էին հասել, ինչու էին այդպես առաջ անցել իրենց հոգևոր ձեռքբերումներին։ Գիտեք, հիմա դժվար է ասել, բայց նրանք ըստ երևույթին այդտիսի ճող նաև կյանքով էլ չէին ապրում, ինչպես կորնթոցում, այսինքն չունեին շատ ճող կամ առատ կամ շփացած վիճակ, եւ աստո շնորհները տարբեր համայնքներում ունենում էին նաև տարբեր դրսևորումներ, բայց Պողոսարակելը ստեյության խոսում է մի զարմանալի դրսևորման մասին հոգևոր կյանքի մեջ, երբ մարդիկ իսկապես արել են նույնիսկ իրենց կարողացածից ավելին ինչի մասին հետագա շարունակում են Պողոսարակի առանձնահատուկը։ Համ Տեր Մեսրոպի ծածկուման սահման ուրախության զգացողությունը, որի մասին խոսում է Արաքյալը, զուգահեռ ու մեծաներ աղքատության մեջ արատաձեռնություն ցուցաբերելու հետ։ Ինչ ուրախության մասին է խոսքը, եթե ցայրահեղչ կապորության մեջ մարթը առատաձեռնում է։ Եվ որքանով է դա ընդունելի։ Ցայրահեղչ կաвор եւ առատաձեռնություն միասին։ Դ, Դա հենց շատ մեծ ուրախություն է, որ մարթը, որը իսկապես ճունի եւ ինքը կարիք ունի, որ իրեն օգնեն, եւ մեկել հանկարծ այդ մարթը իր ամբողջ ունեցածը կամ այնքան որ իր ունեցածի մի շատ զգալի մասն է նվիրաբերում է հանուն Աստծո։ Մարտ, որը ինքը ունի օկնության կարիք, բայց համարում է, որ Աստծո համար նվիրաբերությունը շատ կարևոր է եւ ի վերջո մարտի 20-ը նվիրաբերում էին Պողոս Առաքյալին, որովհետեւ Պողոս Առաքյալը սա հացներ այն վայրերը, որտեղ այլ ավելի ծանր ահգատություն կա եւ նաեւ սուրբերի ղործ կամ առաքյալների ղործը շնորակելու անհրաժեշտություն կա։ Հաջորդ հատվածը եւ ոչ միայն այնչապ որ չապակ անցալում էին, այլև իրենք իրենց եւս նվիրեցին նախ ጢրոճը եւ ապա մեզ աստծո կողմով։ Անցնել թե նախ ծրոջը պիտի ամբողջովին նվիրվել, որպեսի հնարավոր դառնա մարդկանց նվիրվելը, սա այսպես կարևոր հերթագայություն է, կամ փոփոխելի։ Եթե դեռ նույն դրյուցը նվիրում չունենաս, դժվար թե կարողանաս մարդկանց նվիրվել, կամ քո մարդկանց նվիրվելը կլինի շատ սահմանափակ, որովհետև դու չես ունենա այդ բարձր, այսպես ասած, գիտակցությունը, բայց հակառակն էլ է տեղի ունենում, հակառակն էլ աստծո նախանամության փլինում է։ Մարտքան սարայլով գալիս է աստծո դիցմանը, գալիս է աստծուն, բայց ծiroչը նվիրվել նշանակում է ամբողջությամբ քեզ հանձնել աստծուն։ Եվ ասում է, որ իրենք իրենց հանձնեցին աստծուն, հա, այդ մարտիկ։ Այսինքն կათարելով իրենց կարողությունից ավելի վեր մի նվիրաբերություն, այսինքն զրկելով իրենց նաև իրենց հանապազորի հացից, ըստերཅեն ինչ արեցին նրանք։ Իրենք ասացին, որ սա չէ, որ ապահովում է մեր կյանքը, Այլ տերը իրենք հանզնեցին իրենց աստծո церքը, ազատվելով, թոթափվելով mm -hmm. իրենց նյութական բարիքներից, իրենք լիակատար կերպով հանզնուեցին աստծո церքը։ Եվ գիտեք, շատ կարևոր է, որ մարդիկ երբեմն-երբեմն իրենց երբեմ կյանքում գնան այդպիսի զոհաբերությունների, կատարյալ զոհաբերությունների։ Եվ նրանք շատ ավելի խորն են հասկանում դա ինչ է կյանքը նրանք ավելի շատ խորն են դիտակցում թե ինչ է աստված իրենց կյանքում մարդիկ դա տարբեր ձևերով են անում ասենք դա հնարավոր է որ իրա գործվի նույնիսկ անգամ ցնողական սիրո մեջ դա հնարավոր է օգտագործվի հայրենիքի նկատմամբ սիրո մեջ երբ մարդիկ գնում եւ հանուն հայրենիքի իրենց կյանքն են տնում այսինքն սոհաբերում են իրենց կյանքը սա շատ բարձր քրիստոնեական անկալում է Կամ հանուն մարդկանց որևէ մեկը զոհաբերվում է շատ սրտառուճ պատմություններ կան, գիտեք, զոհողությունների։ Էս վերջերս մի պատմություն պատմեցին, որ շատ ինձ ցնցեց։ Ինչպես մի երիտասարդ տղա փոքր աղջիկը ջրի մեջ ընկնելով տասնքանի տարեկան երեխաներ են խեղդվում է եւ ինքը նետվում է այդ աղջկան փրկելու։ Փրկում է այդ աղջկան, բայց ինքը խեղդվում է այսրանք դրսևորումներ են անznասողության դրսևորումներ են եւ տվյալ պարագայում խոսքը գնում է այն զգալի զողողությունների մասին որից հետո արդեն նրանց կյանքը ըստ էության դառնում էր բացարձակապես կախված աստծից Կարելի է համեմատել այդ իր կնոջ հետ Աստվածաշնչյան հայտնի այդ օրինակի, որ իր վերջին ունեցածը գցեց գանձանատու։ Աղաչեցինք Տիտոսին, որ ինչպես սկսել էր ավելի առաջ, նույն ձևով եւ ավարտին հասցնի ձեր մեջ այդ շնորը եւս, եւ եվ ինչպես ամեն ինչում հարուստ եք հավատով, խոսքով, գիտությամբ, ամենայն փութաջանությամբ եւ այն ցիրով, որ կա ձեր մեջ մեր հանդեպ, նայեցեք, որ այդ շնորի մեջ էլ հարուստ լինեք։ Հրաման տալով չէ որ ասում եմ, այլ ուրիշների փութաճանությունը տեսնելով ձեր սիրո անկեղծությունն եմ փորձում։ Քանզի գիտեք շնորները մեր Տեր Հիսուս Քրիստոսի, որ Ձեզ համար ախկատացավ նա, որ հարուստ էր, որպէսի դուք նրա ախկատությամբ հարստանաք։ Նախ մինչեւ այդ հիմնական մտքին գալը, Ձեր հայր առատաձեռնությունը շնոր է որ ակվում առաքյալի կողմից։ Այսինքն եթէ Սուրբ Հոգուց vore շնորների باشխողը չստանաս այդ շնորը, չես կարող առատաձեռնել դա իսկապես շնոր է որովհետև եթե դե ասենք սերը շնոր է, առատաձեռնությունն էլ շնոր է, որովհետև դա հետևանք է, სიро դրսևորումն է, տալը ընդհանրապես մեծ շնոր է, տալու շնոր է։ Եվ ինքը Աստվածային սկիզբ ունի, որովհետև Աստված է նախ տալիս առատաձեռնություն։ Ինքը առատաձեռն է Աստված։ Ամեն ինչ տալիս է մեզ մեր կյանքի, մեր փրկության համար։ Եվ անգամ իր ворթուն տվեց դրա համար ավելի մեծ առատաձեռնություն, ավելի մեծ գին հնարավոր է պատկերացնել սիրո դրսևորման, որովհետև սերը խոսակցություն չէ, որ սիրում բաներից խոսենք եւ այլն, ինչպես այս աշխարհն է այդ սերը ներկայացնում։ Սերը դա նախ իվ առաջ զողություն է։ Եթե չկա զողություն սիրո մասին, ավելի լավ ավել է լուր մնանք։ Եվ այդպիսի սերը մեզ Աստված սבור է ցրել։ Էդպես է ինքը բացահայտել իր սերը։ Իր փրկությունը, իր ողորմությունը առատաձեռնորեն անսահման կերպով մեզ տալով։ Եվ դրա համար ça մեծագույն շնոր է, որտեղ ça Աստվածանամանությունն է, առատաձեռն մարդը նման է Աստծուն։ Դա Քրիստոսանամանություն է։ Եվ դա հարստության նշան է եւ ոչ թե աղքատության։ Դու կարող ես նյութապես շատ աղքատ լինել, բայց շատ հարուստ լինել, որտեղ առատաձեռն ես, բայց կարող ես շատ հարուստ լինել ոչ թե աղքատ լինել, որովհետև արատաձեռն չես, չունես այդ շնորը։ Ուրեմն հարստությունը ոչ թե ունեցածի մեջ է, այլ տալու կարողության մեջ է։ Սա է հարստությունը, իրական հարստությունը, որ գնահատվում է Աստծո առաջ։ Շատ հարուստներ կան այս աշխարհում, որոնք Աստծո աչքի առաջ ողորմելիներ են, ողորմելի դժվարականներ են, իրենց ամբողջ հարստությամբ անդերց։ Նրանք սարսափելի աղքատներ են Աստծո առաջ։ Քրիստոնեայի ինչքի հետա քրկիր թվարկումներ է անում։ Հարուստ է հավատով, խոսքով, գիտությամբ, սիրով։ Միայն այսպես կարող է հարուստ լինել քրիստոանը, թե նյութական հարստությունը իւես նրա համար է։ Ճիախ է, որովհետեւ այս հարցադրումը հնչում, որովհետեւ այս շնորհները նամանավանդ, գիտեք, որ ԵփԿորնթացիներին ուղղած առաջին թղթում է سرا մասին բավականին խոսում այսինքն իսկապես արքա էին կորինթոսի համայնքում կորինթոսը մի տեղ էր որտեղ գնում էր ամեն տեսակ հոգևոր փորձեր էին կատարվում եւ տարբեր աստոշնորներ էին ընդդեր դրսեւորվում եւ նրանք շատ հետամուտ էին հենց խոսքին, գիտությանը եւ այլն, այսինքան ուսումնասիրում էին Սուրբ Գիրքը, փորձում էին իր գործել դա իսկապես իրենց կյանքում, այսինքն այնտեղ իշխոր հավատքի այսպես երឹង մի վիճակ կա։ Ասում եմ որ քանի որ հարուստ էք շատ, ասում եմ ուզում եմ որ այս մի բանով էլ դուք հարուստ լինեք որովհետեւ եթե այս մի հարստությունը չունեք, ենցեր մնացած հարստության ապացույցը չկա։ Հասկանալի չի, էլի, որ որովհետեւ գիտեք շատերն իսկապես խոսում հավատքից, հիմա ում հարցնես հավատքից խոսի կամ ում հարցնես ինչ որ սիրուց խոսի եւ այլն, բայց հենց որ գալիս է կոնկրետ մի գործանն աստու աշխատել։ Տեսնես սարսափելի пассивություն։ Սարսափելի, օրինակ ասենք մեր հավատալիների մեջ։ Ընթակ առաքա տեսնում ես ինչ ակտիվություն ունեն ավանդավորները եւ ինչ պասիվություն ունեն, ասենք, մեր հավatածելը, համաթեղ մի գործաներ, համաթեղ գախնիկը, պատճորավորն է։ Որովհետեւ ես մի քիչ կասկածներ ունեմ այդ հավادثքի ճշմարտացիության վրա, որովհետեւ տեսական հավادثք չի լինում, հավادثքը պետք է գործերով ապացուցվի։ Իմ հոգիս չէ որ մարտը ամբողջ օրը ասենք հավատքից է խոսում, բայց կարևորագույն, ասենք ազգի համajողորթի համար կարևորագույն պահը համ ցույցաբերում է վահկոտություն ու հերոու է փախչում։ Այդ մարտու հավատքից մեզ ի՞նչ։ Բայց մարտը եղա որ հավատքից չի խոսում, մեկ էլ հանկարծ այդպեսի կարևորագույն պահի գալիս է սարիպես կանգնում է։ Սարիպես կանգնում է եւ այնպես մի վկայություն է տալիս, որ ասում է Երանի, ասենք հավատքով մարտը ESP-սի առանց կունենալու։ Հավատացիալ մարդը պիտի առանց կունենա։ Հավատացիալ մարդը չի կարող ղաղճ լինել։ Հավատացիալ մարդու ներսում պիտի լինի կրակ, աշխարը փոխելու, լավը դարձնելու։ Ասում են, որ դուք եք Լուիսը։ Լուիսը չի դրվում աշտանակի տակ, պատվանդանի տակ։ Այլ դրվում է պատվանդանի վրա, որպեսի լույստա։ Դուք եք աղը, եւ աղը աղ, պետք է իր նպատակին ծառայի։ Այլապես ասում են, շփրտում են այդ ահը։ Եվ ոդքի կողան է դառնում։ Այսինքն մենք հարստանք, մենք լույս ենք, մենք աղ ենք։ Եթե լույս ենք եւ աղ ենք, ուրեմն այդ նպատակին մենք պետք է ցարայենք։ Եվ այնուհետև ինքը օրինակ է ելում արդեն տիրոջը։ Այո։ Որ անսահման հարուստ էր։ Այսինքն որևէ մեկը տիրոջ նման հարուստ չէր, բայց ինքը մտավ մեր աղքատության մեջ, աղքատացավ հարուստը։ Ինչից եւ ինչպես ահկհտացավ։ Աստվածային парկից։ Այսինքն մտավ մեր մարդկային այդ Աստվածային պարկը մարդկային ողբերգության մեջ པարփակել անփառունակ վիճակի դհնարավոր չէր։ Аյսինքն դա, դա վերծրեց մեր մարդկային անփառունակ եւ ահկհտ վիճակը եւ դարձավ մեզ նման մարդ, այսինքն ահկհտացավ հารոսը, ահկհտացավ մեզ։ Եվ դա ինչպես մեզ հարստացրեց։ Դա իսկապես մեզ հารոս դարձրեց։ Այսինքն տվեց այնպիսի հարստություններ, Որժույնը իսկապես չենք կարող երևակայել։ Ինչի մասին փոխոս առաքյալը խոսում է, որ դուք հարուստ եք սրանով, սրանով, ասեմ, ուզում եմ այս մի հարստությունն էլ ունենակ, որ կատարյալ լինի ձեր հարստությունը։ Հարստությունը հոգևոր կյանքի իրականությունն է, որը կոչվում է երկնքի արքայություն։ Աստված աղքատանալով այդ երկնքի արքայությունը գերեց մեր մարդկային իրականության մեջ եւ մեզ դարձրեց այդ արքայության ժառանգորդներ։ Հավասիկ ամենամեծ հարստությունը հոգևոր կյանքի հարստությունը լծրեց mert կյանքը իմաստով լծրեց mert կյանքը հոգևոր առաքինություններով զարմանալի պատուղներով ու դրսևորումներով եւ աստվածությամբ այո եւ սրանից ավելի մեծ հարստություն հնարավոր չէ եւ մողոս արաքյալը նրա օրինակն է ելում որ ահկատանալով նրա ահկատությունը պատճառ դարձավ հարստության եւ եթե դուք ուզում եք իսկապես ձերք վերել անանց երկնային հարստություն, ճշմարիտ հարստություն հնարովին էստ թոթաֆե կամ աղքատացեք այս աշխարհիկ բարիկներից, որոնք շատ հաջող ստրկացնում են ձեր հոգին։ Ինչպիսի հոժար կամքով, որ սկսեցիք, կատարեցեք այն զերունեցվածքի ճափով, քանզի եթե առաջուց հոժարությունը կա, տրված է ընթունելի է ստվողի ունեցածի, եւ ոչ թե ըստ ճունեցածի։ Ոչ թե ուրիշերին հանգստություն եմ կամենում, իս զեզնեղություն, այլ թող լինի հավասարությամբ։ Ներկա դեպքում ձեր արատությունը թող լծնի նրանց pakasությունը, որ նրանց արատությունն է լծնի ձեր pakasությունը, որպէսի հավասարություն լինի, ինչպէս գրված է։ Արաքյալն ախշատ կարևորում է հոժարակամ տալը, ոչ թէ ճարահատ կամ պարտավորված։ Իսկ հետո արդեն խոսում ենք շատ հետաքրքիր ձևով հավասարության վերականգնման մասին։ Տեր հայր, մեր օրերում ինչպես կարելի է այս շատ կարևոր մեթոդը կիրառել այս հավասարությունը ճշմարիտ ինչպես վերականգնել։ Գիտեք, պետք է ասել, որ ընդհանրապես այս դեմոկրատական արժեհամակարգի լավագույն առումով, ես նկատի չունեմ այս նենգա փոխումներն ու շեղումները, այլ ասերունները, բայց դեմոկրատական արժեհամակարգի հիմնական սկզբունքները տվել է քրիստոնեությունը նախ մահացց կանց հավասարության այդ կարևորագույն սկզբունքը հավասարություն չի նշանակում միա հավասարություն բայց հավասարությունը պետք է որոշակի նորմերով իրագործվի ասենք այդ նորմի կարևորագույն սկզբունքը ասենք դեմոկրատական արժեհամակարգի կարևորագույն սկզբունքը մարդու արժանապատվությունն է եւ մարդու կան կոն իրագործվելու լեարժի հնարավորությունը։ Իսկ այն հավասար մեկն արքի ապահովումը հավասար հնարավորությունների եւ նաեւ նորից եմ ասում մարդու իրագործման լեարժի հնարավորությունը։ Սա չի նշանակում որ բոլորը պետք է ունենան ճիշտ եւ ճիշտ նույն աշխատаվար ձնույն նյութական հնարավորությունները եւ այլն։ Բայց սա պարզապես նշանակում է որ որևէ մեկը թող դրա պատճառով ասենք սրկվաշ չլինի կրթությունից սրկվաշ չլինի բժշկվելու հնարավորություն։ Ես նկատում եմ աշխարհիկ իրականության մեջ, բայց նաև որpesի սրանից առավել, որpesի այդ նյութական ցաներ վիճակը չդառնա պատճառ հոգևոր վհատության, աստուդեմը ըմբոստանալու։ Եվ նաև հոգևոր կյանքից հեռանալու, որտեղ որ որ նաև շատերը կոտրվում են անընդհատ այդ կենցաղի, այսպես ասած, խնդիրներ լուծելով նրանք ողակի ժամանակ անգամ չեն ունենում հոգևորին առ դառնալու։ Դրա համար նրանց հատկացումը, երբ որ դու հատկացում ես կատարում նրանց, ոգնում է, որ նրանք շատ ավելի տանելի, այսպես ասած, նորմալ վիճակ ունենան իրենց կյանքում եւ կարողանան նաեւ հոգևորի մասին մտածել։ Իսկ քրիստոնեական համայնքի անդամները իրենց ունեցածով կարող են շատ տարբերվել իրարից, իրենց ինքնքերով նյութական ինչքի մասին խոսք։ Տարբերություն միշտ էլ եղել է մարդկության պատմության ընթացքում եւ սխալ է որ տարբերություն չլինի։ Դա խրովք չի առաջացնում ճুনে որի մարդ։ Չի կարող։ Գիտեք ոնց է։ Ընթանապես, ասենք, նա ով որ շատ աշխատում է, շատ էլ պետք է վաստակի։ Սա միանշանակ կան ու եւ չի կարելի ծույլ մարդկանց ցմոթ գայթակղություն ստեղծել, որ իրենք պետք է ապրեն ու եւ ինչու մարդիկ իրենք պետք է կերակրեն։ Սա սարսափելի բան է, բայց դա շատ տարածված է աշխարհում։ Շատ տարածված է եւ նաեւ մեծ մոթ ճաշ խատել, բայց դրա փոխարեն պահանջել։ Ինձ թվում է, որ շատ աշխատող մարդը պետք է նաև շատ վաստակի եւ հնարավոր է այս աշխարում հարստություն բայց այդ հարստությունն էլ պետք է ճիշտ նպատակի ին ծառայես եւ հնարավոր է այս աշխարում նույն աղքատություն, դա էլ անբաժանելի մասն է մարդկության պատմության։ Բայց միշտ պետք է լինի այդ սոցիալական գիտակցությունը, միշտ պիտի լինի այդ ցեր աղքատին հասնելու, աղքատին օգնելու։ Նրանք ովքեր կարիքի մեջ են, նրանց հասնել, օրինակ ասենք մեր քանքում շատ տարբեր իրավիճակներ են դեպի ունենում։ Ասենք օրինակ հիմա բավականին թվով Սիրիա հայեր են եկել այստեղ։ Ցավում եմ ասել, բայց նայվ գնում են այստեղից որտեվ չեն հանդիպում այն բարի իղբայական վերաբերմունքին, որ անհրաժեշտ է որ մենք ունենանք։ Կան մարտիկ, ոնց որ ես ճանաչում եմ, այդ մարտիկտանում են այդ մարտկանց իրենց տներում են փահում, կամ ինչ որ փողով ոկնում են, որոնք փոքր երեքա ունեն, որպեսի նրանք բնակարան ստանան։ Շատ այդպիսի ընտանիք առ ընտանիք ես գիտեմ իր մանկերից շատերին, որոնք ոկնել են ոչ, էս մարդ կանց վիճակը տանել է լինի, բայց նաև պետք է այդ մարդ կանց աշխատանքով ապահովել, օգնել, եւ ես երբեմն ուղակի ունակի պետական ֆունկցիա ֆունկցիայի մասին է։ Սա ոչ մի պետական ֆունկցիա էլ չի, սա ազգի ֆունկցիան է։ Եթե որ քո եղբայրը դ নেգացան մեջ է, դու նրան ոգնում ես ոչ թե քո պարտականություններդ քցում ես պետության վրա։ Ասինքն հենարաները սա ավտոմատ անում են առանց իշխանությունների եւ մի հրեա vat վիճակը ինքն պիտի եթերային հասնեն եւ ոկնեն մենք նույնպես նույն բանը պիտի անենք եթե մենք ժողովուրդ ենք մեզ մոտ համառորեն դա չի ստացվում ես չեմ ասի որ դա ողբերգական վիճակ է մեզ մոտ բայց այնու ամենայնիվ ես ինքս առնչվում եմ երբ այդ մարդկանց փորձում եմ ոկնել մի գործով կամ մարդը մի մասնագիտություն ունի զանգում ենք մի գործա տիրոջ որ բայց մարդուն աշխատանքի վերցնել, այդ դժկամությունը տեսնում եմ եւ այդ գործատերերի ծշվար վիճակն եմ տեսնում, որ կարող է իր գրպանից անգամ հանել ուղակի პარզապես այդ մարդուն տալ եւ մի ընտանիք քփրքի։ Բայց երբեմն դա չանելով ուղղակի պատեր են դառնում, որ այդ մարդիկ թողնեն եւ Հայաստանից գնան այս դրա մասին է խոսքը հասկանալի է որ մենք պետք է փոխենք մեր սոցիալական կտակցությունը հա այդ սերը պիտի ճիշտ ձևերով դարձևորենք մենք նույն բանն են կար նաև բաքվեցիների նկատմամբ եւ նրանք գրեթե բոլորը թողեցին գնացին հայաստանից վիրավորում ենք այդ մարդկանց ի՞նչ ասեմ անգամ թուրքեր ենք որակում եւ սա սարսափելի բան է մենք պիտի մտածենք սրա մասին չի կարելի նրանք բոլորը մեր եղբայրներն ե, նրանք նրանից, որ դեղից, որ դեղից, են նրանք հայ են անկախ նրանից որտեղից ի՞նչ մշակույթից են գալիս այսօր եթե ասենք Սիրիա հայերին վերցնեն քիրտ հայերեն ասեր հայկական կրթությունը վերցու եկեղեցի գնացող գնաց, նրանք շատ ավելի կապված են մեր ազգային արժեքների հետ քան հայաստանում եղած եւ դներեք այդ կիսագողական մենտալիտետով մեծացած շատ շատ անձինք որ սկզբոլերի մասին չէ, բայց այդ սիրո վերաբերմունք ցույց չտալը ու նրանց մեջ շատ են մարդիկ, որոնք ամեն բան կորցրել են, մի կերp նստել են մեքենայի վիրավորված, ասենք նույնիսկ բեկորները ռումբի մարմնի մեջ եկել են, այստեղ միայն կարակացել են գործողություն, մի կերp հասել են Հայաստան։ Հիմա ստիպենք, որ այդ մարդիկ թողնեն Հայաստանից գնան։ Ես մի քիչ շեղեցի թեմա, բայց սա է քրիստոնեական կյանքը։ Անդրադառնանք ձեզողված հարցերին։ Ու քանդիրը հարցնում է՝ Տեր Մեսրոպ անցյալ հաղորդման ընթացքում ասաց, որ մահվանից հետո մարմինները վերա միավորվում են իրենց հոգիների հետ։ Ինչպիսի՞ մարմինների մասին են խոսքը՝ նյութական թե հոգևոր։ Նախ խոսքը գնում է անշուշտ նյութական մարմինի մասին, բայց ոչ այն ֆիզիկական օրինաչափությունների մեջ եղող, ինչպիսին մեր մարմինն է, որը ենթակա է ապականության եւ այլ ֆիզիկական պրոցեսների։ Դրանք կոչվում են անապականության կամ անապական մարմիններ որոնք ընդհանակա չեն այն բոլոր process-ներին, որոնք տեղի են ունեցել մեղքի անկման հետևանքով։ Իսկ այդ մարմինները սեր ունենալու են։ Երկնքի արխայությունում ոչ մարդու են գնում, գնու, ոչ էլ ոչ կին են առնում, սա արդեն ավետարանում նկարագրված է այդ կյանքում այլևս բազմանալու կամ այդ տեսակի խնդիրներ դրված չեն։ Նաև տեսակ, կյանք, այդ, դո, պահմելու, դո, ա, խնդիրներ, չի նաև այն բոլոր process-ները սննդառության կամ այլ տեսակի, որոնք արկայն մեր ֆիզիկական կյանքում այդ պահպանելու։ Ահա, այդտիսի խնդիրներ այլևս չկան երկընքի արկայությունում։ Էնպես որ ինքը ունենալով այդ մարմինը ունենալով ֆիզիկական բնույթ եւ ցածքում ինքը նաև հոգեոր մարմին է բայց հոգեվորը ասելով երբեմն շատերը այսպես եթերային մարմին են ասում կամ այլ տեսակի խոսքը այդպիսի բանի մասին չէ այսինքն ասում եմ որ այդ մարմինը ծնվում է հողում ծերմանված ֆիզիկական մարմնից այսինքն ինքը ունենալու է ֆիզիկական սկիզբ իր մեջ այն որ մեր հոգեվորականները դեմ են գենդերային հավասարությանը նշանակում է որ նրանք դեմ են կնոջ եւ տղամարդու միջև եղած հավասարությանը իս մարսկանց խորհուրդ եմ տալիս որ երբ որ ինչ որ հարցեր են տաս մի քիչ կարթ են սրա մասին գենդերը ինքը սեռը չէ գենդերը зерկբերովի այսպես ի վան է սրանային արկագիցը դրանք շատ տարբեր բաներ են Այսինքն մի բան, որը դու կարող ես ձեռք բերել սրրափոխություն կատարել կամ քեզ, չգիտեմ, այսպեսին համարել եւ այլն։ Սերվիտուտին туриմացիանն է, չէ՞, ու կտրին գցել օրենքի վերնագիրը, կանանց եւ տղամարդկանց։ Իրականում կանանց եւ տղամարդկանց հավասարությունը ամրագրված է սահմանադրությամբ, դրա համար օրենքներ պետք չի ընդունել, այսինքն դա կարելի ասել բոլոր աշխարհի դեմոկրատական երկրներում դա սահմանադրությամբ ամրագրված մի բան է, որ բոլոր մարդիկ հավասար են հա իրենց իրավունքներով կին թե տղամարդ դրա համար առանցին օրենք ընդունելու կարիք չկա Հաստատացնում նշված է, որ հրիաներն առանց սերրի տարիքի խտրության մարտկանց կոտորում էին աստծո հրամանով։ Հին ուխտում արկա է, մեղքերն իրենց լրումին հասնելու մասին է ական գաղափարը, որը թերևս կատարվածի բանալին է։ Միթը կարելի է բնդել, թե այդ կոտորացները մարտիկ էին ծրագրել, սակայն վերագրում էին աստծո հրամանին։ Այս բողոքական կամաթեիստական մեթոդով կարելի ընդհանրապես շղտել աստծո գոյությունը եւ նաեւ բնդել, թե ոչ թե աստված է ստեղծել մարդուն, այլ մարդիկ են իրենց ստեղծումը վերագրել աստծուն։ Խնդրում եմ ձեր արձագանքը նմանատիպ հարց մենք նախոր այլ հաղորդումներում էլ ցտացանք։ Խնդրեմ դերմեսի։ Ճիշտնասած մի քիչ հարցը լավ չեմ, ըստ մենք խնդրում եմ ձեր արձագանքը, էլի ես կխնդրեմ մի քիչ ավելի ստույգ մարտիկ իրենց հարցերը տան, որովհետև եթե ես հանկարծ ընթարցակ արձագանք եմ, ես մեր ունկնդրի ասածին, ապա ժամեր պետք կլինի։ Խնդիրը այն է, որ ասենք 5 կտակարանում կատարված այդ իրադարձությունները մեզ համար ունեն որոշակի փրկաբանական իմաստ եւ ոչ թե տարածի պատմագրական դրանք փաստեր են մեզ համար թե պետք է դա ինչ որ նկարագրվել է դա եղել է այսինքն դա մարդկության պատմության ինչ որ մի հանգրվան է դա ունկնդրին առավել դա կերկրում է դա աստծո պահանջով է եղել թե մարդկանց եւ իրենք վերացել են աստծո չի աշուն աստված է ասում գնացեք սա արեք Եվ կ այդպիսի, այսինքն մի կողմից կարդում ես, դա, ասես, սարսափելի դաժանություն է, բայց Աստված ավելի դաժան բաներ է արել։ Ջրհեղեղով ընդհանրապես բոլորին կոտորել է, ընդամենը մի քանի մարդ ու եփրկել։ Էդպես է Աստված որոշել, այսինքն արդեն ինչ որ մի մեղքի չափս ահման արդեն ասել է իչ լիտլ մին եւ այլեւս աստու բարկությունն է շարժվում կամ ասենք Սոդոմն ու Գոմորն աստված կորցան։ Հետք չի լինի, որ ջհեղեգի Ձերբերաց օրինակ ավելի քիչ ընդդիմություն է առաջացնում մարդկանց մեջ։ Այդ բոլորը կոտորվեցին։ Ոնց որ ասած շատ դեմոկրատական բան կար, որտեղ բոլորը կոտորվեցին։ Իսկ այստեղ ընդհանրը մի քաղաքի մասին է գնում խոսքը։ Կամ Սոդոմն ու Գոմորը, որ աստված կորցանեց։ Իհարկե ասենք ոչ այս անգամ մարդկանց ձեռքով, այլ այլ ձևով աստված կորցանեց։ Բայց ն Արդեն ինչ որ մի բան հասել է, է իր լրումին եւ երբեմն <affe tới> մա պետք է մարթուն նույնիսկ տարաժա մա որպեսի մարթ այլևս չխորացնի իր ճարագորձքը։ Մաքսիմար թփրկվի։ Եվ նայ որպեսի մարթը թփրկվի։ Ֆիզիկապես առողջ մարթը երբ հաշմանդամություն ունեցող անձի հետ ընտանիքի կազմում կարելի է սա վերագրել խոնարության արտահայտմանը։ Կարելի անշուշտ կարելի է եւ այդպես երբեմն նաեւ լինում է եւ դա սիրո սիրո ընդ թան մենապեծի կապել։ Եհի՛ք է, դա պետք է կապել սիրո հետ։ Գիտեք, ես մի番ն ասեմ, էլի, չի կարելի սկզբունքներով ընտանիք կառուցել։ Ընտանիքը դա պիտի լինի սիրո հետեւանք։ Երբե մարդիկ ինչ որ սկզբունքներին զոհ են գնում, հետո meckել սկսում են ներքնապես տարապել որшто երկմեկը մեկի հետ պիտի ապրի, ընտանիք պիտի կազմի։ Այսինքն այդ երկուսը պիտի միասին լինելու այդ համակցումը, հա, այդ ներքին սոսին ձե պետք է ունենան։ Դա ինչ-որ լոզունգներով, սկզբունքներով կամ ինչ-որ վ գաղափարներով չի։ Այլերբ ասած, ես խորհուրդ կտամ, երբ մարտիք իրենց ընդհրությունը կատարում են, որ դա իսկապես լինի իրական ներքին փոխհարաբերության վրա հիմնված այս կան ճշմարիտ բաների վրա լինի հիմնված եւ ոչ թե դե ինչ որ սկզբում կարթացել ենք եւ հետո որոշում ենք այդ մեր կարթացածը պատճենահանել կամ ինչ որ մի հետագրկիր պատմություն ենք տեսել սուրբ գրքում հիմա կամ եկեղեսու հայերի կյանքում հետո փորձում ենք պատճենահանել լիովին մարդկանց համար էր մեր ճանապարհը կարող է ուրիշը լինել Սուրբ հայրերի մոտ հանդիպել եմ մի պատմության, որը երկու ворփ երехаների ворթեգրության մասին է։ Առաջին երехаին վերցնում եմ մեկը, որը ապրում է սուրբ կուսական կյանքով, իսկ հիմուսին ворթեգրում է ամբարոյական մեկը։ Առաջինը մեծանալով դառնում է սուրբ վարքի տերանց, իսկ հիմուսը՝ ված բարքերի ազդեցության տակ ամբարոյական է դառնում։ Հարցի առաջանում. ինչու՞ մեր մեղավոր երկրորդ երեխան, չէ՞ որ նա իր ընտրությամբ չէ, որ դատապարտվեց այս ճակատագրին։ Գիտեք, հանկարծ էստեսակի հարցադրումը թե ոռներ նրա մեխ, էլիք բաներ են դեղի ունեն, ասենք տարաժամ մահանում է երեխան կամ մարկաጺի ենթարկվում ավտովթարի կամ հազարը մի բան է դիմա։ Հարցն այն է թե ինչու նա դարձավ անբարոյական։ Աստված որևէ մեկին չի դարձնում անբարոյական։ Անբարոյական մարդը դառնում է սեփական ընտրությամբ։ Ես կարող եմ ասել, որ շատ անբարոյական ընտանիքների նաև երեխաներ այո տեսնելով այդ կորցանարար վիճակը իրենք դառնում են նորմալ մարդիկ հեռանում են դրանից դա միայն մարդու ընտրությամբ է անշուշտ մարդու կամքի վրա բռնություն կա հազարումի այլ բաներ կան բայց միջավայրը կարևոր չէ միջավայրը կարևոր է բայց աստված յուրաքանչյուր մարդու տալիս է ազատագրվելու բավականաչափ հնարավորություն Հիմա նույն բանը կարելի ասել, ինչով է եր երեխան մեղավոր, եթե նրա ցնողները թմրամոլ են։ Ինչո՞ւն է այդ երեխայի մեղքը։ Այդ երեխան արդեն հայտնվել է այս իրավիճակում, եւ ցանկացած իրավիճակում Աստված մարդուն տալիս է շանս ճշմարիտ քայլեր կատարելու։ Ինչ խորհուրդ կտանել, եթե տանը թուղտ ու գիրեմ հայտնաբերել։ Հագիստ վերաբերվել։ Այդ թուղտ ու գիրը շպրտել եւ աղոտքանել եւ հոգեոր կանքի մեջ խորանալ։ Իսկ տունը պետք է օرնել ալկահանայի։ Տունը ընդհանրապես թուխտու գիր լինի թե չլինի, չլ տունը պետք է օرնել, ցանկալի է տարեկան 2 անգամ, բայց գոնե առնվազն 1 անգամ կամ զատկին կամ սուրբ ծնունդին կարելի հոգեորական հravel տունը օرնել։ Իսկ թուխտու գրերին եւ այլ այդ այլ տեսակի մոգական կամ կախարդական այդ վաների վրա այդքան ուշադրություն չդարձնել։ Երբ իմ հանդեպ անարդարթ արեն վարվում, ես մտքումս չարանում եմ եւ ասում. Թող Աստված քեզ դատի։ Ինչ կարող եմ անել, որ այսպես այլևս չվարվեմ։ Չէ որ սա բարգուճյան արտահայտություն է։ Լավ չի, որ մարդը այդպես է վերաբերվում, դա այսինքն ցույց է տալիս, որ դեռ հոգեոր գիտակցության որևէ լուրջ աստիճանի մասին խոսք լինել չի կարող։ Այսպես որ մարդ պիտի ավելի իր վրա աշխատի, որպեսզի ճարիկով ընդհանրապես որևէ բան չանի եւ նաեւ ասենք չար ցանկանալու կամ ասենք ինչ որ մի բատ բան ցանկանալու տենդենց կա, այսինքն՝ մի քիչ անում ասի Աստված քեզ թող պատճի։ Իսկ միգուցե այդ մարդու լավը ցանկանալով եւ այդ մարդու համար աղոթք անելով, այդ մարդը շատ ավելի արագ փոխի, որովհետեւ եթե մենք նեգատիվ էներգիա ենք դնում, այդ նեգատիվ էներգիան ել ավելի է սրում դիմացինի վիճակը։ Մենք ցույց ենք տալիս թե ցույց չենք տալիս, կարևոր չի մարդիկ դա զգում են։ Ոստի դա իշրվում է, որ մեզանից դուրս է գալիս եւ արդյոք զգում է։ Էնպես որ պետք է ավելի ավետարանական սկզբունքներով առաջնորդվի։ Այն դեպքում Թոհաստվացյանի Մարթու դատաստանը կամ Մարթը։ Էրնեստ Մուլդաշովի գրքում կարդացել եմ, որ ամեն Մարթ Տիբետ մտնելու իրավունք ունի, քանի որ այն համարվում է համաշխարային դիակցության կենտրոն, իսկ ինչպես է այս իրավույթին վերաբերվում քրիստոնեական աշխարը։ Նախ ով է ասել, որ Տիբետը համաշխարային, ասենք, դիակցության կենտրոնն է։ Ես այդ ըստ էսի բան չգիդեմ։ Այդ կարող է, ասենք, որոշակի բուդիստական կամ արևելյան այսպես շրջանակներում այդպիսի պնդումները անեն, բայց դա անհետետություն է։ Եվ հոգևոր կյանքի շատ կենտրոններ կան աշխարհում, մեծագույն սրբավայրեր, ասենք, Սուրբ Երկիրը, Երուսաղեմը, Հայաստանը, որտեղ դրախն է տեղակայված եղել։ Հիմա կարող է Տիբեթը դրախտից ավելի բարձր ստատուս ունենալ կամ Արարատը լերից ավելի բարձր ստատուս ունի, որով Մարտկցյանը երկրորդ ա շանսը տվեց։ Ինց համար Արարատը հազարա տիբետ արժի։ Էնպես որ խնդրում եմ այսպես մի մերկապարանոց բնդումներ չանեն կամ ինչ որ գրքերում եթե կարդացել են դրան չնայեմ որպես շատ արժանահավատ աղբյուրի հետաձգ քրկրականը որ մեր ունկնդիրներից ոչ մեկը մեր նյութից ինչի ինչ մասին որ մենք խոսում ենք հարց չի տալիս ասկան բոլոր հարցերը եւ դա օրինաչափ երևույթ է դարձել ասես ինչ հետաձգ քրկրական է մենք շարունակենք մեր գույսը գույսը շատ սպառնաս են իրենց դուն պատասխանների մեջ մենք բնի ոչ ոչ որ կենցաղային թեմատիկաներով սկսենք հաղորդաշարեր բարել որտեվ դա է ունկնդիրներին հետաձգ քրկրում կամ այն ունկնդիրները որոնց այս թեման է հետաձգ քրկրում երևույթ է նրանք հարց տալու սուղություն չունեն Մեկնություն հաղորդաշարի եթերում արժանապատիվ Տեր Մեսրոբ Խանա Աরামյանն էր եւ հայրաբանական քաղաքանունության շրջանակներում զրուցում էին քարակելական թղթերից այսօր անդրադարձանք փողոս արաքյալի կորոնթացներին ուղված երկրորդ թղթի 7-ից 8-րդ գլուխներին։ Կոնեցեք Տեր հայր։ Աստված օրհնի։ Վեմ Ռադյոկայանի եթերում մեկնություն հաղորդաշարն է։ Зրուց թվարեց Արաքս Փողոսյանը։